Ինչ են տեսել։ Մենակ մենք չենք, ինչը որ եղել է, արտեղը, այդ ժամանակ որ զեկուցել ենք արտեղը, ինչը որ տեսել եմ ռեալ ես իմ աչքերով, դե մասնակիցները եղել Դուք ասում եք բանը, դուք ասում եք դատարանի հանրային լրագրողի հարցին պատասխանեց, ասացիք, որովհետև գործառույթը հակառակորդի դիտարկումն է, հակառակորդին դիտարկելն է։ Այո, այդ է։ Եթե հակառակորդին դիտարկելն է, Ազատի կացարանի այդ հրդեհը ո՞նց է հայտնվել ձեր տեսադիտարկման օբյեկտում, ո՞նց է։ Այդ ոնցը չգիտեմ, ասեցի, որ տեսախցիկները տարբեր տեղերից կարային պտտվեին, ինչ որ մեկը նստած, չգիտեմ որտեղ, իմացել է, որ դա հրդեհ է, զանգ է հրամանը տվել, խոսքի ասել է, թեքի էս ինչ կոորդինատ, էս ինչ ուղղությամբ, թեքել են մնացել է հրդեհի վրան, ու տես մնացել է, ես էլ նստած իմ տեսադիտարկմանն եմ եղել, տեսել եմ։ Շատ հետաքրքիր բան եք ասում։ Մի տեղից չի կառավարում, չեմ կարող ասեմ, ցավոտ տանում, ես որ դուք ասեմ, զորամասերը 5-6 տեղից տես մշտադիտարկում են արել, պոստերից մշտադիտարկում են արել, տարբեր զորամասերից մշտադիտարկում են արել։ Ես մենակով չեմ կարող այդքան հարցին պատասխանեմ նրա համար, որ չունեմ այդ տեղեկությունները։ Եթե ունենայի, մեծ սիրով կպատասխանեի։ Շատ լավ, շնորհակալություն, ուրիշ հարց առաջ։ Կներեք, մի հատ էլ բան ասեմ, կառույցը նոր սկսնակ էր տեսադիտարկման, պիտի ասեմ, այսինքն հետո փոփոխություններ ա եղել իր կառույցի մեջ, որ այսինքն X տեղից իմանալով կարային ղեկավարին, բայց մեր ժամանակ չի եղել այդպես բան, որ դու ուզեցել են, ոնց ուզեցել են, կառավարվել է տեսախցիկը։ Շատ շատ շնորհակալություն ձեր կողմից հայտնած ուշագրավ տեղեկությունների համար։ Ինձ ուրիշ բան, ուրիշ հարց առաջացավ։ Այ Ազատի զինվորական կացարանը նկարելու համար։ Դա չեն կարող, չէ՞, Սևանից նկարել։ Ոնց կարային։ Չեն կարող, չէ, չեն կարող, չէ, Ապարանից նկարել։ Որտեղ Այսինքն, որ ստորաբաժանումների ենթակայության տակ գտնվող այդ տեսախցիկները կարող են նման գործառույթ իրականացնել։ Որ ստորաբաժանում, այսինքն այդ տվյալ տեսախցիկը ինչը որ նկարահանել, որ զորամասին ա եղել։ Հա։ Դες չեմ իմանում ես, ցավոտ տանում։ Իմը մեր կորպուսին էլ է, մերը հեսա բաց դրեմ։ Քանի տեսախցիկ, քանի զորամասի տեսախցիկ էր ի վիճակի 4 զորամաս, նկարահանելու։ 4 զորամասի տեսախցիկները մեր մոտ եղել է։ Այսինքն Արդանիշին զորամասի տեսախցիկներն ի վիճակի էին նկարահանելու, հա, նկարելու այդ պահին։ Տեսախցիկները տեղադրած էին պոստերում, թիկունքում մեր տարբեր գյուղերում տեսախցիկները տեղադրած են եղել։ Այդ ամբողջ տեսախցիկները եղել է 28203 զորամասի մշտադիտարկմանը, որը որ մենք ենք կատարել։ Բայց այդ տեսախցիկները, որտեղ որ տեղադրած է եղել պատվարժան դատարան, այդ ժամանակ իրենց մոտ էլ եղել նույն կառավարման մեխանիզմը, որտեղ որ եղել է տարբեր զորամասերում։ Նույն ինչը որ հաստիքը եղել է, ես եմ ծառայում, նույն հաստիքը եղել է Գումարտակում, այդ նույն հաստիքը ու նույն պրոստը եղել է իրանց տեսախցիկները զորամասի։ Չի եղել ամբողջը։ Կառավարումն էլ տարբեր տեղերից է եղել, պատվարժան դատարան։ Ես ճիշտ եմ հասկանում, պարոն Հովակիմյան, այսինքն այս սա հիպոթետիկ ընդունենք, որ տեսախցիկ է, այսինքն այդ կառավարողը, որը դիտարկում էր, որի պարտականություն էր դիտարկել հակառակորդին, այդ հակառակորդի դիտարկումը դադարեցրել է, պտտել է Ազատի ուղղությամբ, սկսել է Ազատի հրդեհը դիտարկել։ Թե առանձին տեսախցիկ է եղել։ Առանձին տեսախցիկ չի եղել, պոստերի գյուղում տեղակայված, որ ասես չեմ հիշում, որը որ տեսախցիկը որտեղ է տեղադրած, այդ նկատի ունեի։ Մոտիկ գյուղերում թիկունքում մեր տեղադրած տեսախցիկը, որ պետք է եղել թիկունքում, այսինքն երկրորդ էշելոնը, այդ ձևի դիտարկումներ անել, այդ տեսախցիկով դիտարկումը արվել։ Ով գիտեր, Ու հակառակորդի կողմը։ Ով իմացավ, ով գիտեր այդ մասին, որ Ազատի կացարանում տեղի ունեցած հրդեհը ձեր մշտադիտարկման այդ սարքերի կողմից նկարահանվել է ու ենթադրվում է ձեր ասածներից 28 օր պետք է պահպանվել։ Ով գիտեր այդ մասին։ Ձայնագրությունները 28 օր պահպանվել է։ Մեկ ամիսը 28 օր է, քանի օր է։ Դե քանի օր որ ասացի, իմանալով այդքան է։ Հա, ով գիտեր, որ Ազատի կացարանում տեղի ունեցած հրդեհը տեսաձայնագրվել է։ Դուք ում եք Զորամասը, զորամասը հերթապան իմացել է, ռազվետկան իմացել է, սաղն էլ իմացել են։ Բոլորը իմացել են։ Ոնց չեն իմացել։ Այդ դեպքը ով չի իմացել, ցավոտ տանում։ Չէ, դեպքի մասին չի, որ Հրդեհը, տեսաձայնագրվում է։ Դե ոնց, բա չենք հարցել։ Տեսաձայնագրությունը կա։ Հա։ Հասկացա՞ք հարցի իմաստը։ Այսինքն հարցը նրան նման, որ դուք պետք է հակառակորդի, չէ՞, դիտարկի։ Հիմա այնպես է ստացվել, որ թիկունքում կատարված դեպքն է նկարահանվել։ Հա, հա։ Նախ եթե ասեցիք, որ չգիտեք ում կողմից է, չէ՞։ Ուղղությունը թեքվել է։ Այո։ Հիմա ո՞վ է իմացել դրա մասին էլ, էլի, որ կա այդ, օրինակի համար այդպիսի ինֆորմացիա կա այդ սարքում, որ նկարահանվել է։ Զորամասում սաղն էլ գիտեին։ Այսինքն դա ինչ նկարում է զորամասում սա։ Սա ասելով ռազմետկա, ես ասել եմ անձնակազմը, պարպարժան դատարան, ես նշել եմ ում հետ ենք մենք աշխատում, այդքանով ես այդ նկատի ունեմ, մի ուրիշ չեմ ասում, այնպես չէ որ ասել թե եղել է, ու ասել, տեսել է, ես նկատի ունեմ որ ում հետ որ աշխատել ենք անձնակազմը իրանք։ Հա։ Այո։ Այդ մինչև հաջորդ հարցին անցնելը, մի հատ էլի կարծիքը ուշագրավ հարց կա։ Դուք պարզ երևում էր այդ տեսակ, այդ մոնիտորների առաջ, որ դուք նայում եք, մշտադիտարկում եք, դրանք ինչ ծավալի մասշտաբի մոնիտորներ էին, մեծ էին, պարզ երևում էր։ Պարզ մենակ հեռվից կրակ էր երևում սպիտակ գույնին, աշնայթը պետք է գիշեր է։ Հա։ Ինչը որ ես տեսել եմ, հետո առավոտից հանձնել գնացել եմ։ Իսկ ձեզանից մեկը հնարավոր է հեռախոսով նկարած լինել։ Ես որ ինձ հեռախոս չէին թողում տանը։ Սմարթֆոն չէինք օգտագործում, ընդ իրավունք չունեմ։ Ու չենք էլ ունեցել, էլի հաստատ։ Ես որ ինքս չեմ ունեցել, իմ ՍՄՆ-ի, ես ՍՄՆ-ի, ՍՄՆ-ը եղել ենք, չենք ունեցել, մենք ընդհանրապես սմարթֆոն չենք օգտագործել։ Այս ձեր մշտադիտարկման արդյունքում ձեր Եթե հանցանք էր ցավոք տանը։ Հրդեհի մասին դուք ում եք զեկուցել։ Մենք ռազմետկի անձնակազմն ենք։ Զեկուցել եք։ Ինչ-որ այլ հանձնարարական կամ այլ հրահանգավորում ստացել եք, թե դուք ձեր առաքելությունը ինչով է սահմանափակվել։ Մեր առաքելությունը ասել են ինչ եք տեսել, երբ եք տեսել, ինչը որ տեսել ենք նույն ձևի զեկուցել ենք, ինչը որ ես տեսել եմ, տեսել եմ որ կամ հրդեհ ա երևում։ Նրանց հետո տենց խնդիրը եղել է միշտ, դե ժամանակներ, խառը ժամանակներ էին, вообще հակառակորդի կողմը շարժ կար։ Դիրքեր էին, տենց էլ շատ բաներ չասեմ, հիմնականը խնդիր էլ կար էլի։ Ուղղությունը այն կողմն է։ Պարոն Հովակիմյան, կհիշեք ժամը քանիսին է տեսանկարահանվել այդ հրդեհը։ Ես որ տեսել եմ 12-ից ոնց 05-ի կողմ էր, եթե չեմ սխալվում։ տասներկու անց զրո հինգ, որտեղից ձեր մոտ նման տպավորություն կամ տեղեկություն։ Ես չեմ հիշում, այդ եմ ասում, այդ տեղեկությունը ՍՄՆ-ը եմ եղել։ Հա։ Իմ հիշալով տենց է ցավոք տանում։ Ժամը կոնկրետ չեմ հիշում, բայց ՍՄՆ-ը եմ եղել։ Չէ, որտեղից բան, ինչից ելնելով նշեցիք 12:05-ը։ Ինչից ելնելով։ Իմ հիշողության մեջ տենց է տպավորել, որ ես Դուք շատ կարևոր բան եք ասում։ Բացի ձեզանից, բացի ձեզանից, այդ բան, ասում եք տարբեր մարդիկ կարող են հասանելիություն ունենալ կառավարելու այդ տեսախցիկները։ Այո։ Դրանք ինչ կարգավիճակում էին, առաջնագծում էին, թե էլի թիկունքում գտնվող Զորամասերում ա եղել։ Նույն իրանց գումարտակներում ա եղել, ես նշեցի։ Որպեսզի մենք պատկերը հասկանանք, պարոն Հովակիմյան։ Դուք զորամիավորումում եք մշտադիտարկել, բացի զորամիավորումից կային առանձին զորամասերում, զորամիավորման ենթակայության երկու առանձին զորամասերում, զորամասերի համապատասխան անձնակազմը իր հերթին կարող էր կառավարել այդ տեսախցիկները։ Այո, այո, տենց եղել ցավոք։ Իրանց զորամասը ունեցել է մենակ իրանց զորամասի տեսախցիկների կառավարման հնարավորություն։ Այդ է ես ուզում հարցնել, ենթադրենք զորամիավորման ենթակա այլ զորամաս, որը տեղակայված է լրիվ ուրիշ բնակավայրում, չէր կարող ունենալ հասանելիություն, դա պարզ ասեմ, ճամբարակում տեղակայված զորամասը չէր կարող կառավարել, ուրեմն Վարդենիսի տարածաշրջանում, ուրեմն տեղակայված զորամաս X կամերաներն իրանց գումարտակի հետ են կարացել։ Այսինքն կներեք, մտցես սենց բան ասեմ, եղել է ընդհանուր 70 կամ տեսախցիկ, իրանց զորամասին եղել է 20 տեսախցիկ, իրենք դե զորամասի հետ 20 տեսախցիկի հնարավորություն ունեցել պտտելու։ Խոսքը Վարդենիսի զորամասի մասին է խոսքը։ Մենակ Վարդենիսի չէ, Արդանիշ, դե ինչը որ հիշում եմ, այտենց ասեմ, էլի Արդանիշն ա եղել, զորամասերը չեմ հիշում թվերը։ Չէ, իմ հարցի ակնկալիքը հետևյալն է, ես ուզում եմ հասկանալ հետևյալը, այդ պտտացնողները կար բացառապես Վարդենիսի զորամասից կարող են լինել, թե ասենք ուրիշ զորամասի անձնակազմը կարող է պտտացնել այդ տեսախցիկը։ Որ տեսախցիկ, ազատ։ Այն տեսախցիկը, որը նկարել է Ազատ կացանի հրդեհը։ Ես այտենց որ իրանց զորամասը մենակ կարար։ Արդանիշի զորամասը չէր կարա։ Այո, Հա, տենց ուրիշ բան, հա։ Ասեցիք, ձեզանից որևէ մեկը չի պահանջել, որ բան լինի։ Մեզանից։ Ձեզանից որևէ մեկից պահանջել են տրամադրել է տեսաձայնագրությունները, թե ոչ։ Ոչ, չեմ պահանջել։ Իմ տեսադիտարկման ժամանակ չէ։ Իսկ ձեր տեսադիտարկումը դուք քանի հոգով եք իրականացրել։ Տեսադիտարկումը երկու հոգով ենք իրականացրել։ Ո՞վ է եղել մյուսը։ Եթե չեմ սխալվում, Սարգսյան Բաբիկը։ Ծառայում է ինքը հիմա։ Շուտով զորացրվել է։ Ձեր մոտ որտեղից է։ Վարդենիսի գյուղերից էր։ Շատ լավ։ Դուք տեսնում եք այս հրդեհը։ Լավ, մոտավորապես կնկարագրեք այդ հրդեհը, ինչ մակարդակ, ինչ ծավալ։ Մեծ կրակ էր, շատ մեծ կրակ։ Կամերայով մոտիկացրած, տեսախցիկը ինչքան հնարավորություն է ունեցել, մոտիկացրել ենք ու այդպես։ Մեծ կրակ է երևացել։ Մեկ էլ լույսեր, մույսեր, այդպես, թարսիկներ։ Դատարանի պատժան դատարան ձեր թույլտվությամբ հայտնի տեսանյութը։ Այս հրդեհի մասին է, այս Չէ, դա ես չեմ դիտարկել, ցավոք։ Դուք ինչ էդ եմ ուզում հասկանալ։ Նաշնոյ ձևի, նաշնոյ ոնց է ցույց տալիս, սպիտակ սև, այսինքն շարժալնում, որ նաշնոյ է։